Հայաստանի Հանրապետության 2026 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի մասին հարցն է, զեկուցող ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյան։ Պարոն Հովհաննիսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում 2026 թվականի պետական բյուջեի նախագիծը, որը հաստատումից հետո պատրաստում ենք ներկայացնել Ազգային ժողով հետագա քննարկումները իրականացնելու համար։ Բյուջեի նախագծով համախառն ներքին արդյունքը կանխատեսվել է 11 միլիարդ 933, 11 տրիլիոն 933 միլիարդ դրամ, տնտեսական աճը կանխատեսվել է 5,4%, ՀՆԱ-ի դեֆլյատորը 3%, պետական բյուջեի եկամուտները նախատեսվում են 3 տրիլիոն 91 միլիարդ դրամ, որից հարկային եկամուտները 2 տրիլիոն 972 միլիարդ դրամ, հարկային վարչարարության բարելավման, ստվերի դեմ պայքարի, ինչպես նաև հարկային քաղաքականության միջոցառումների արդյունքում ակնկալվում է ապահովել հարկեր ՀՆԱ հարաբերակցության բարելավում սպասողականի համեմատ 0,4%-ային կետով։ Այստեղ նշեմ, որ սպասողականը այս տարվա համար 1%-ային կետով բարելավումն է 24 թվականի նկատմամբ։ Պետական բյուջեի ծախսերը նախատեսում են 3 տրիլիոն 628 միլիարդ դրամ, որից ընթացիկ ծախսերի գծով 2 տրիլիոն 924 միլիարդ դրամ, իսկ կապիտալ ծախսերի գծով 704 միլիարդ դրամ, որը համախառն ներքին արդյունքում 26 թվականին կկազմի 5,9%։ Պետական բյուջեի պակասուրդը նախատեսվում է 537 միլիարդ դրամ, այսինքն ՀՆԱ-ի 4,5%-ը 25 թվականի 5,5%-ի դիմաց, միջնաժամկետում նվազելով մինչև պարտքի բեռը կայուն պահող 2,8% մակարդակի։ Արդյունքում կառավարության պարտք ՀՆԱ ցուցանիշը 26 թվականի վերջում կանխատեսվում է 53,5%։ Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի առաջնահերթություններին համահունչ 26 թվականին կիրականացվեն սոցիալական, կրթական, առողջապահական, տնտեսական աջակցության, ենթակառուցվածքային բնույթի մի շարք առաջնահերթ միջոցառումներ, որոնց արդյունքում ի թիվս այլ թիրախների կապահովի հետևյալ առանցքային թիրախների իրագործումը։ Կներդրվի առողջապահության համապարփակ ապահովագրության համակարգը։ Կշարունակվի բռնի տեղահանված անձանց կեցության, այդ թվում բնակարանային ապահովման և այլ ծախսերը հոգալու համար սոցիալական աջակցության ծրագիրը 55 միլիարդ դրամի չափով։ Կգործարկվի ընտանիքների անապահովության գնահատման նոր համակարգը, որը 25 թվականին պիլոտավորվել էր երկու մարզերում, 26 թվականից կկիրառվի ամբողջ հանրապետությունում, որի նպատակը Հայաստանում ծայրահեղ աղքատության հաղթահարումն է և անապահովության մակարդակի նվազեցումը։ Կշարունակվի անհուսալի վարկային պարտավորություններ ունեցող, աշխատաշուկայից դուրս մնացած կամ մասնակի ֆորմալ զբաղվածություն ունեցող անձանց աջակցության ծրագիրը։ 26 թվականին պետական բյուջեով ծրագրի գծով նախատեսվել է 9,7 միլիարդ դրամ։ Շարունակվելու է անկանխիկ եղանակով վճարումներից կենսաթոշակառուներին հետվճարի տրամադրումը, որի գծով 26 թվականի պետական բյուջեով նախատեսվել է 20 միլիարդ դրամ, որը 25 թվականի բյուջեի նկատմամբ ավել է 7,6 միլիարդ դրամով։ Ակադեմիական քաղաք ծրագրի իրականացման նպատակով 26 թվականին նախատեսվել է 4,9 միլիարդ դրամ, որի շրջանակներում շարունակվելու են նախագծման և կառուցման աշխատանքները, միջազգային խորհրդատվական ծառայությունների ձեռքբերումն ու պայմանագրերի սպասարկումը։ Հանրակրթական դպրոցների ուսուցիչների, նախնական և միջին մասնագիտական արտադպրոցական ուսումնական հաստատությունների, մանկավարժա-հոգեբանական աջակցության կենտրոնների, մանկավարժական աշխատողների ատեստավորման արդյունքում կապահովի վերջիններիս աշխատավարձերի աճը։ Կշարունակվի դպրոցների և մանկապարտեզների կառուցման, հիմնանորոգման և վերանորոգման աշխատանքները, ապահովելով նաև նրանց հագեցումը անհրաժեշտ գույքով և սարքավորումներով։ Կիրականացվեն միջպետական, հանրապետական և մարզային նշանակության ավտոմոբիլային ճանապարհների, տրանսպորտային օբյեկտների հիմնանորոգման, միջին նորոգման, ամառային և ձմեռային պահպանման, ինչպես նաև թունելների և կամուրջների պահպանման ու շահագործման աշխատանքները 66,2 միլիարդ դրամի շրջանակներում։ Վարկային միջոցների հաշվին 36 միլիարդ դրամի շրջանակներում կշարունակվի Հյուսիս-Հարավ ճանապարհային միջանցքի Աշտարակ-Թալին 34 կիլոմետր, Քաջարան-Ագարակ 32 կիլոմետր հատվածների շինարարությունը, կտրվի Քաջարանի թունելի և մոտեցումների շինարարության մեկնարկը, Ինչպես նաև 26 թվականին կմեկնարկի Սիսիան-Քաջարյան 60 կիլոմետր ճանապարհահատվածի հողերի օտարման և տարաբնակեցման ծրագրի իրականացումը և կառուցման, վերակառուցման աշխատանքները, մասնավորապես Սիսիան-Քաջարյան 60 կիլոմետրի հյուսիսային ենթահատվածի, հարավային ենթահատվածի, ինչպես նաև Բարգուշատի թունելի կառուցման աշխատանքները։ Կշարունակվի ջրային պաշարների մակերևութային հոսքի կառավարման նպատակով ջրամբարաշինության ծրագրերը, որի արդյունքում կապահովվի ջրային ռեսուրսների պաշարի ավելացումը և ջրային հոսքերի կառավարման համակարգի արդյունավետության բարձրացումը։ Կշարունակվի պետական աջակցության տրամադրումը բարձր տեխնոլոգիաների ոլորտում գործունեություն իրականացնող տնտեսվարող սուբյեկտներին, մասնագիտական աշխատանք կատարող միգրանտների, նոր աշխատողների ներգրավման և վերապատրաստման համար, իսկ 26 թվականից կմեկնարկի նաև մասնագիտական աշխատանք կատարող միգրանտներին աջակցության տրամադրումը։ Կմեկնարկի ավիացիայի աջակցության հաստատված ծրագրով ֆինանսական օժանդակության տրամադրումը այն ավիաընկերություններին, որոնք կփոխադրեն օդային ուղևորներին նոր ուղղություններից Երևանի Զվարթնոց և Գյումրու Շիրակ օդանավակայաններ։ Այս ուղղությամբ 26 թվականին նախատեսվել է 3 միլիարդ դրամ։ Կշարունակվի կառավարության կողմից համաֆինանսավորման սկզբունքով համայնքներում մասնակցային բյուջետավորման սուբվենցիոն ծրագրերի իրականացումը, որի գծով 26 թվականին նախատեսվում է 2 միլիարդ դրամ, 25 թվականին 1 միլիարդ դրամի դիմաց։ Միջոցներ են նախատեսվել նաև COP17 համաժողովի և Եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ գագաթաժողովի պատշաճ կազմակերպման նպատակով։ Նշեմ նաև, հարգելի գործընկերներ, որ այս բյուջեն ակնհայտ մարդկային կապիտալի մեջ ներդրման ուղղվածություն ունի, որով օրինակ ԿԳՄՍ նախարարության ուղղությամբ ՀՆԱ-ում 3.5%-ից 25 թվականի աճելու ենք 3.3%-ից աճելու ենք 3.5% և առողջապահության նախարարության գծով 1.5%-ից աճում ենք 1.8%։ Շնորհակալություն, այսքանը, իհարկե քննարկումները նաև կշարունակենք ազգային ժողովում, քննարկելով առանձին հարյուրավոր տարբեր միջոցառումներ, որոնք իրականացվում են մեր պետական բյուջեով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան։ Ըստ օրենքի պահանջի մենք պետք է բյուջեի մասին օրենքի նախագիծը ազգային ժողով ուղարկենք մինչև հոկտեմբերի 1-ը և հոկտեմբերի 1-ից ըստ էության սկսենք ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում արդեն մեր տարբեր նախարարությունների 2026 թվականի ծրագրային անելիքները։ Դրա ընթացքում իհարկե ավելի մանրամասն կպարզաբանվեն բոլոր այն ծրագրերը, որոնք դուք նշեցիք։ Ավելորդ է նշել, որ բազմաթիվ նոր նախաձեռնություններ կան, եթե նաև նախաձեռնությունները նոր չեն և եղել են 2025 թվականի ընթացքում, դրանց ծավալների շատ զգալի և նկատելի աճեր ունենք։ Հասկանալի է նաև, որ այս ամբողջի համատեքստում ունեցել ենք նաև շատ կարևոր նախաձեռնություններ, որոնք մեր վերջին քննարկումների արդյունքում, հաշվի առնելով առավել առաջնահերթ անելիքները, շարունակել են մնալ մեր բյուջեի առաջնահերթությունների հավելվածում։ Ես կխնդրեի, որ դուք նաև գործընկերների և մեր հանրության համար պարզաբանեք, թե 2026 թվականի ընթացքում ինչ նոր կարգավորումներ եք նախատեսում, որպեսզի այդ առաջնահերթ համարվող, սակայն բյուջեի նախագծում այս փուլում տեղ չգտած նախաձեռնությունները իրագործվեն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Նախ նոր կարգավորումների առումով ասեմ, որ այս տարի առաջի անգամ մենք ներկայացնում ենք բյուջեն եռամյա հեռանկարով, որտեղ նաև ներկայացնում ենք բոլոր ծրագրերի ծախսերը առաջիկա 3 տարիների ընթացքում, որպեսզի թե հանրությանը, թե ազգային ժողովին բյուջեն հաստատելուց պարզ լինի, թե մենք որ ճանապարհով ենք գնում։ Ինչ վերաբերվում է հավելվածին, ապա այո, մեր բյուջեի քննարկումների ժամանակ պարզ էր, որ կան մեծ նախաձեռնություններ մեր տարբեր քաղաքականություն իրականացնող մարմինների կողմից, որոնք այս պահին հնարավոր չի տեղավորել այն ծախսային շրջանակի մեջ, որը այս պահին մենք ունենք, և ունենք հավելված, որտեղ կդնենք այն բոլոր նախաձեռնությունները, որոնք այս կամ այն պատճառով հնարավոր չի եղել հիմնական փաստաթղթի մեջ ներառել եւ արդեն հաջորդ տարի ելնելով մեր ֆիսկալ հնարավորություններից եւ առաջնահերթություններից առաջնահերթորեն կանդրադառնանք այդ հավելվածում ներկայացված ծրագրերից։ Մենք նաև հիմա վերջնականացման փուլում ենք վերաբաշխումների նոր կարգը, որը քննարկվել, շրջանառվել է բոլոր պետական մարմիններին եւ այդ կարգով նաև կհստակեցնենք, թե ինչպես ենք մենք վերաբաշխումներ իրականացնելու այդ հավելվածում ներկայացված ծրագրերի եւ հիմնական ծրագրերի միջև։ Սա է հիմնական մոտեցումը լինելու եւ իհարկե նպատակ ենք ունենալու, որպեսզի ունենանք այնպիսի կատարողականներ, որպեսզի հավելվածում ներկայացված նաև առաջնահերթությունները կարողանանք ամբողջությամբ, եթե ոչ ամբողջությամբ, ապա գոնե հիմնական մասը ֆինանսավորել։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ փոքր պարզաբանող լրացում կատարել պարոն Հովհաննիսյանի կողմից ներկայացված պարզաբանմանը։ Մենք յուրաքանչյուր տարվա ընթացքում, եւ դա մեր բյուջետային գործընթացները կարգավորող օրենքի մի մասն են, կարգավորման մի մասն են, ունենք օրենքով կառավարությանը վերապահված վերաբաշխումներ իրականացնելու հնարավորություն։ Եւ այդ սահմանաչափը օրենքով նախատեսված է ծախսերի 3% չգերազանցող մասով, որը 2026 թվականի համար հանրագումարով մոտ կլինի 100 միլիարդ դրամի։ Վերջին տարիների մեր փորձը ցույց է տալիս, որ մենք մշտապես ունենում ենք այնպիսի ծրագրեր, որոնք տարբեր պատճառներով տարվա ընթացքում վերանայվում են, եւ այդ առաջացող միջոցները բնականաբար կառավարության կողմից ըստ նպատակահարմարության վերահասցեագրվում են այն նոր նախաձեռնություններին, որոնցով նախարարությունները հանդես են գալիս։ Այս անգամ նկատի ունենալով, որ մենք այս բոլոր կարևոր ծրագրերը թվարկելու արդյունքում ունենք դեռևս որոշակի հարցեր, որոնք իրենց կարևորությամբ թերևս պակաս չեն, ունենք այդպիսի նախնական ընկալում, որ ֆինանսների նախարարությունը երկու կարգավորում կբերի տարեսկզբին, որոնցից մեկը կվերաբերի նրան, թե ինչպես պետք է կանոնակարգվեն այդ վերաբաշխումները, եւ դրա հետ փոխկապակցված, բայց կարող ենք համարել երկրորդը, որով ավելի մեծ նշանակություն կտրվի օրենքի հավելվածում նախապես կառավարության կողմից ազգային ժողովին ներկայացված այն ծախսային ուղղություններին, որոնք քննարկված են եղել, հասկացված են եղել, ունեն բավարար հիմնավորումներ եւ արդյունքային ցուցանիշներ, որոնք որ ակնկալվում է այդ ծրագրերի իրականացումից, բայց մեր սահմանափակումների պատճառով այս փուլում դեռևս հիմնական նախագծում ներառված չեն։ Եվ սա է այն աշխատանքը, որ մենք պետք է շարունակենք անել տարեսկզբին։ Ես գիտեմ, որ նաև մեր նախարարությունները ունեն այդպիսի նկատառումներ, մինչև այս պահը որոշակի լուծումներ գտնելու նաև ակնկալիքներ, եւ այդ տեսանկյունից ուզում եմ դիմել նաև ձեզ, որ մենք այդ քննարկումը շարունակենք արդեն 2026 թվականի սկզբին։ Բնականաբար, ազգային ժողովում քննարկումները հնարավորություն եւ մի ժամանակահատված են, երբ որ մենք որոշակի ճշգրտումներ կկատարենք մինչեւ օրենքի նախագիծը քվեարկության դրվելը, բայց նաև սա կենդանի եւ շարունակական պրոցես է եւ մենք կփորձենք այն հարցերը, որոնք դեռևս լուծում չեն ստացել, նաև դրանք հասցեագրել եւ կարգավորել տարեսկզբին։ Այս ամենով հանդերձ, եթե հարցեր կան կամ դիտարկումներ կան նախագծի վերաբերյալ, խնդրեմ։ Տիկին Անդրեասյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի պարոն Խաչատրյան, հարգելի գործընկերներ։ Ես կուզեի երկու շեշտադրում անել։ Հաջորդ տարվա բյուջեն նաև ըստ էության պետք է ապահովի և սպասարկի կառավարության ծրագրի իրականացման ամփոփիչ փուլը, և այդ իմաստով կարծում եմ, որ 26 թվականը շատ կարևոր է սկսված որոշակի գործողություններ իրենց տրամաբանական ավարտին հասցնելու տեսանկյունից, ինչպես օրինակ դպրոցներում բնագիտական եւ տեղեկատվական լաբորատորիաների հիմնումը, որը կառավարության ծրագրով պլանավորված է, որ պետք է 2026-ին մեր բոլոր դպրոցները ունենան այդ հագեցվածությունը, եւ բյուջետային պլանավորման տրամաբանության մեջ հենց այս ցուցանիշներն ու թիրախներն են նաեւ հիմք ընկած, եւ սա հատուկ կուզեի շեշտել, որպեսզի նաեւ կառավարության ծրագրի կատարման տեսանկյունից մենք հաջորդական ընթացք ունենանք։ Երկրորդը, ինչ կուզեի ընդգծել, դա մեր ռազմավարությունների իրականացումն է։ Մենք բազմաթիվ ոլորտներում ունենք ընդունված ռազմավարություններ եւ բնականաբար շատ կարեւոր է, որ բյուջեն սպասարկի նաեւ ռազմավարությունների իրականացումը, եւ այդ իմաստով նաեւ ընդգծելով ձեր խոսքում առաջնահերթություններին անդրադառնալու մեր մոտեցումը, պետք է դա նաև շեշտադրեմ ռազմավարությունների եւ նաև որոշ բարեփոխումների շարունակականության ապահովման տեսանկյունից։ Ուստի կարծում եմ, որ աշխատանքը թերևս ավարտված չի եւ մենք իսկապես ազգային ժողովի փուլում եւ նաև տարեսկզբին կունենանք լրացուցիչ քննարկումներ, որպեսզի ավելի հստակեցնենք այս բոլոր անելիքները, բայց ինչպես միշտ բյուջեն անընդհատ պրոցես է եւ հուսով եմ, որ նույն տրամաբանությամբ կշարունակենք աշխատել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, տիկին Անդրեասյան։ Այլ հարցեր, պարոն Հովհաննիսյան։ Ես կուզեի արձագանքեի տիկին Անդրեասյանի ասած այն դիտարկմանը, որ պետք է բյուջեն ռազմավարությունները սպասարկի։ Իհարկե, բյուջեն սպասարկում է ռազմավարությունները, բայց բյուջեի շրջանակը ձևավորվում է հաշվի առնելով ամենասկզբից ֆիսկալ շրջանակը եւ ֆիսկալ կայունության հարցերը, որոշվում են այն ծախսային շրջանակը, որը կարող ենք մենք մեզ թույլ տալ այդ կայունությունը ապահովելու տեսանկյունից, եւ հետո նոր նայում ենք, թե այդ ռազմավարությունների որ մասը կարող է բյուջեն սպասարկել, որովհետեւ կարող է այնպես ստացվել, որ բոլոր ռազմավարությունները սպասարկելուն գնալու ճանապարհին որոշակի անկայունություններ ստեղծվի ֆինանսական առումով, հետեւաբար այս ֆինանսական սահմանափակումների հաշվի առնելը կարծում եմ էական է։ Իհարկե, շատ լավ կլիներ, որ մեր աճի տեմպերը այնպես լիներ, որ մենք ավել ցուկ ունենայինք նաև այդ ռազմավարությունների սպասարկման տեսանկյունից, եւ մենք բոլորս էլ գիտենք, որ շատ հաճախ ռազմավարությունները բավականին հավակնոտ են, եւ եթե մենք գնահատենք այդ ռազմավարությունների արժեքը, կարող է ստացվի, որ դա բավականին ծախսատար են։ Ուղղակի կուզենայի այս հարցը ուշադրության կենտրոնում պահել, այդ ֆիսկալ կայունության ապահովումը, որը պետք է, որը ապահովում է հարատևությունը այն ամեն ինչի, ինչը մենք որ իրականացնում ենք մեր տարբեր ռազմավարություններով։ Եվ եթե թույլ կտաք, պարոն Խաչատրյան, խնդրեմ մեզ մի քանի օր ժամանակ տաք խմբագրական վերջնականացնելու համար բյուջեն, որպեսզի կարողանանք ժամանակին ներկայացնել ազգային ժողով։ Շնորհակալություն։ Այո, իհարկե, պարոն Հովհաննիսյան, բայց ես ձեր խոսքը շարունակելով ուզում եմ նաև հիշեցնել, որ մենք նախորդ կառավարության նիստում ընդունեցինք մի որոշում, որը վերաբերում է ռազմավարական կառավարմանը։ Եվ ռազմավարական կառավարման մաս է կազմում նաև ռազմավարական պլանավորումը, որը իհարկե հաշվի առնելով բոլոր այն առաջնահերթությունները, որոնք կառավարությունը հաստատել է ոլորտային ռազմավարություններով, դրանք համադրում է այն սահմանափակումների հետ, որոնք տրված են լինում միջնաժամկետ մակրոտնտեսական կանխատեսումներով։ Եվ ինչպես նաև տիկին Անդրեասյանը նշեց, սա կենդանի և զարգացող պրոցես է, մենք նաև պլանավորման աշխատանքներում պետք է հասնենք նրան, որ այդ ռազմավարությունները նախագծելու և հաստատելու փուլում հաշվի առնենք այն սպասվող սահմանափակումները, որոնք տեսանելի են և որոնք որ մեզ խոստանում են նաև այդ մակրոտնտեսական կայունությունը, որը դուք կարևորեցիք։ Իհարկե մենք այս հարցի քննարկմանը առաջիկայում դեռևս բազմիցս վերադառնալու և դրան անդրադառնալու կարիք կունենանք։ Պետք է արձանագրենք, որ այս փուլում մենք ստացել ենք բավականաչափ լավ բյուջեի նախագիծ, որը հասցեագրում է մեր բոլոր այն հիմնական առաջնահերթությունները, որոնք ամրագրված են կառավարության ծրագրում, նաև մեծամասամբ հնարավորություն ստեղծելով, որ մենք ամփոփման հասցնենք կառավարության 2021, 2026 թվականների ծրագրով հաստատված անելիքները եւ իհարկե տարվա ընթացքում որոշ ճշգրտումներով նաեւ կներկայացնենք կամ կհաստատենք այն ուղղումները, որոնք ընթացքից նկատելի կլինեն եւ մենք կարող ենք դա իրականացնել։ Այսինքն թե անհրաժեշտությունը եւ թե հնարավորությունը համադրելով կկայացնենք, կշարունակենք կայացնել որոշումներ։ Այլ հարցեր եւ դիտարկումներ եթե կան, խնդրեմ։ Եթե չէ, ապա առաջարկում եմ քվեարկել օրենքի որոշման նախագիծը, ովքեր են դեմ նախագիծը հաստատելուն։ Դեմ չունենք, նախագիծը հաստատված է։